Յուրաքանչյուր ազգունի իր ոգեղ են էությունը սնող մշակութային անոտներ, որոնց մեջ անցյալի արժեքների հոսքը անցնելով ոշտյալ երախտավորների հոգու բիրեղների միջով ձեռք է բերում նոր հագեցածություն և ուժ։ Այդ լիցքով էր ազգի հոգևոր ժառանգությունը հաղթահարում է ժամանակի ալիքները, նոր սերունդներին հնարավորություն ձեռում ոչ միայն պահպանել անցյալի ժառանգության արժեքները, այլև հարաբերող աշխարհում դրսևորել սեփական անկրկնելի գույնը։Մայիս Մխիթարյանը այն նկարիչներից է, ում արվեստը բազմադարյան հայկական մշակույթին հաղորդում է ավանդական տարրերով ներծծված նոր մտածողություն։ Նրա գեղանկարչությունը բազմանիստ մի ամբողջականություն է, որտեղ բնական ներդաշնակության մեջ փոխթափանցվում են նրա ծննդավայրը, Թիֆլիսը, որը տարբեր ազգությունների, թափառող կրկեսային խեղկատականոց հիշեցնող առորիայի, հայկական թատրոնի, գունեղ բաղնիքների ու շուկաների, նվիրումով արվեստի մակարդակ բարձրացած արհեստավորների խելահեղ ու անկրկնելի ներկապնակ է և նկարչի արյան կանչի հայրենիքը, Հայաստանը, իր արևավառ պղնձացած լեռներով, խոնարված ու կանգուն տաճարներով, ընդերքային իմաստության անգին ձուլածումեր հանդիսացող ժայռապատկերներով, բրոնզեդարյան քերթվածքներով ու երկաթագիր մագաղաթներով հարուստ մշակույթ, որի հատակը սովորական աչքի համար ընթափանց է, բյուրեղյա մաքրության հոսքերի խորության պատճառով միայն։ Բազմերանգ այդ աշխարը նկարչի կտավներում թաքնված է առերևույթ թատերականացված, շատ դեպքերում գրոտեսկային մակերևույթի հետևում, սակայն երկու տարբեր ծավալման աշխարհների զարկերակը զգալի է նրա արվեստի յուրաքանչյուր դրվագում։ Մայիսի գործերում շատ բանով իրարամերժ երկու մշակութային աշխարները ներդաշնակվում են որպես ձևի սուր և յուրօրինակ զգացողության և իմաստնական և ինտուիտիվ խորության զուգակցում։ Այդ հիմքից վեր է հառնում ինքնատիպ մի աշխարհ, որի գլխավոր դերակատարը դատավորն ու ուսումնասիրության թիրախը մարդն է։
Հզոր ու յուրօրինակ է Մայիս Մխիթարյանի գունային ընկալումը։ Այն բոցավառում է մարդկային երևակայությունը և դաջվում ենթագիտակցության մեջ։ Գտնվելով ճշգրիտ գծապատկերի մեջ, գույները ներգործում են իրենց զորեղ ջերմությամբ և գունախաղի հանդուգն լուծումներով։ Նկարիչը գույներն օժտում է այնպիսի հմայչությամբ, որ կտայի վրայով անցնող հայացքը նորից է որոնում գրավիչ, բայց բնության գույներից տարբերվող այդ բույլը։ Մայիսի գունային աշխարհընկալման մեջ բացառիկ տեղ է գրավում արյան և արեգակնային շառագույնի խառնուրդ կարմիրը, որը դառնում է նրա հոգում ծավալվող հրդեհի և տրոփող սրտից բխող արյան անզուգական միաձուլում։ Արդի նկարչական նորաձևության մեջ սակավ օգտագործվող ղվար կարմիրի համարձակ փորձարարությունը Մայիսի արվեստում այնքան օրգանական է ու նկարչի ներքնաշխարից բխող, որ անգամ Մայիսյան կարմերի հսկայական քանակությունը չի ընկալվում որպես չափի խախտում։ Մայիսի նկարներում կանացի մարմիններն ունեն Կովկասյան լեռնական ժողովրդների կանանց պարային կեցվածքին հատուկ պիրկ, առազգական յուրատեսակ լարում։ Նկարիչը մարդկային հոգին դիտում է որպես անհուն մի աշխարհ, որտեղ չարն ու բարին, լույսն ու խավարը համակշռված են և երբեք խորտ չեն միմյանց։
Մայիս Մխիթարյանի արվեստի լուսավորած աշխարհի սպառիչ մեկնաբանությունը հնարավոր չէ տալ, քանի որ նրա գործերը մարդու անհատակներ աշխարհի և շրջապատող տիեզերքի ընկալման մեջ նկարչի տաղանդով հատած լուսաճեղքեր են։ Եվ որքան էլ զարգանան հետազոտության մեթոդները, միևնույն է, մարդու հակասական հոգևոր անսահմանությունն ու աստեղնալից երկնքի առեղծվածները չեն սպառվի։ Ապագա ուսումնասիրողները նորից ու նորից կմոտենան ստեղծագործ մտքի զորությամբ արարված լուսաճեղքերին և նրանց ընդերքում կհայտնաբերեն նոր հորիզոններ ու բյուրեղ զանգեր։